Բարևձեզ։ Ուրեմն կան մի շարք database-ներ, որոնք համարվում են document database։ Այս շարքի մեջ գտնվում է CouchDB-ն եւ MongoDB-ն։ Ուրեմն այս տիպի database-ները հնարավորություն են մեզ տալիս տեղադրել իրենց մեջ արժեքներ, որոնք որ ունեն խորը ստրուկտուրա։ Օրինակ JSON։ MongoDB-ի պարագայում MongoDB-ն մեզ հնարավորություն է տալիս ստեղծել ցուցակներ, MongoDB-ն այդ ցուցակներին կոչվում է collection, եւ տան նրանց անուններ։ Օրինակ մենք կարող ենք ստեղծենք մի հատ ցուցակ, մի հատ collection user-ների մասին, մի հատ collection, չգիտեմ, ապրանքների մասին, մի հատ collection ընկերությունների մասին եւ այլն եւ այլն։ Սա ցուցակներ ենք ստեղծում եւ ամեն ցուցակի մեջ մենք կարող ենք տեղադրենք արժեքներ։ Ամեն արժեքը մի հատ document է, մի հատ JSON է։ Եվ այդ JSON-ը բնականաբար կարող է լինի բավականին խորը։ Օրինակ կարող է լինի object-ի մեջ, կարող է լինի մի հատ ուրիշ object, որը ունի, չգիտեմ, ուրիշ ինչ-որ զանգված, որը ունի object-ներ իր մեջ, եւ այն եւ այն։ Այսինքն մենք կարող ենք ապահովենք խորություն։ Օրինակ, այս օրինակում պատկերացեք ունեք մի հատ JSON, որը նկարագրում է Հովհաննես Թումանյանին, իր անուն ազգանունը, ծննդատիվը, ու ասենք ուզում ենք նկարագրենք, ասենք թե իր email հասցեները, հա՞։ Դե ժամանակ մեզ զանգված է պետք, օքեյ, դա խորություն է։ Հենց որ ունենք email, որը հղում է դեպի մի հատ զանգված, ներքին զանգված, որը կունենա իր բոլոր ոնց որ email հասցեները։ Սա իր ուրեմն հասցեն է, հա, որտեղ որ բնակվում է, որը հղում է մի հատ object-ին, որը էլի տենց ես հորինել եմ բնականաբար, բայց հասկանուք։ Ու պատկերացրեք, որ մենք ունենք ոնց որ այդ ցուցակի մեջ բազմաթիվ այս տիպի JSON-ներ, օքեյ։ Լավը նրանում է, օրինակ մենք key value store-ում էլ կարող ենք պահենք JSON, չէ՞։ Մենք օրինակ redis-ում էլ կարող ենք պահենք JSON։ Մենք կարող ենք որպես արժեք տանք text, ու այդ text-ը իրականում լինի JSON, բայց redis-ը չի հասկանում այդ ստրուկտուրան, ինքը պահում է նրան որպես մի հատ արժեք։ Հետևաբար, եթե մենք բարդ հարցեր չենք կարող տանք redis-ին այդ ստրուկտուրայի մասին, բայց այս պարագայում մենք կարող ենք, քանի որ Mongo-ն հասկանում է JSON-ը ինչ է եւ հասկանում է իր ստրուկտուրան։ Օրինակ, նո ամենապարզը մենք կարող ենք տանք իրեն այսպիսի հարց. Քթիր, ուրեմն collection as users collection-ի, users ցուցակի մեջ բոլոր այն օբյեկտները, որոնք ունեն first name Հովանես։ Այսինքն ինքը կվերադասնի բոլոր այն JSON-ները, այն document-ները, որոնք ունեն first name Հովանես։ Okay։ Մենք նաև այսպիսի հարցեր կարող ենք տանք. Քթիր ինձ բոլոր օբյեկտները, որոնք ունեն առաջին անուն first name Հովանես, եւ ծննդատիվը ավելի մեծ է քան 1800, այսինքն ծնվել են 1800 թվականից հետո։ Ինչպես է դա արվում, born, դա այն պարամետրն է, այն բանալին է, ում արժեքը մենք հետաշկրված մեզ հետաշկրում է, բայց եթե ստեղ միանգամից գրեինք օրինակ 1800, կբերեր միայն այն մարդկանց, որոնց անունը Հովանես է եւ ծնվել են 1800, չէ՞։ Բայց մենք նայեք ինչ ենք անում, մենք object ենք ստեղծում եւ object-ում գրում ենք $gt, GT greater than, ավելի մեծ է const, ավելի մեծ է const 1800, այսինքն այս արժեքը պետք է լինի ավելի մեծ const 1800, օքեյ։ Այսինքն այս տիպի հարցեր տալով մենք կարող ենք օրինակ ուրեմն ֆիլտրացնենք այդ ցուցակը եւ քաղենք միայն n JSON document-ները, որոնք մեզ հետաշկրում են, եւ մենք ավելի բարդ ստրուկտուրաներ կուսումնասիրենք հեսա շուտով։ Մենք որ եկեք սկսենք, եկեք տեսնենք ոնց կարելի է Mongo-ին քաշենք, իրեն խոդի գցենք, օգտագործել իրան եւ իհարկե օգտագործել իրան հենց Node.js-ից։ Նախ եւ առաջ մենք պետք է քաշենք MongoDB-ին եւ տեղադրենք համբյուտերի վրա։ Այս հղումը ես կդնեմ վիդեոյի տակ, մենք որ ստեղ ուղակի ընտրում եք ձեր օպերացիոն համակարգը եւ այլն եւ քաշում ենք download սխնելով։ Ինքը գալիս հասնում է, դա ուրեմն download կանի իմ ուրեմն downloads papka image, հեսա դեռ քաշում է, ոնց որ մի վարքան կսպասենք, ինքը կքաշի իրեն կոմպրեսացված վիճակում, այնց որ պետք է բացենք նրան, որպեսզի կոմպրեսից դուրս գա։ Հեսա, ահա, հեսա դուրս եկավ եւ հիմա եթե իրան բացեմ, տեսնում եք իր մեջ կա bin, այդ bin-ն է մեզ հետաշկրում եւ մենք այդ bin-ի մեջ պետք է մտնենք command line interface-ով, այնց որ ես կբացեմ command line interface-ը եւ կանեմ cd change directory downloads, հետո ստեղ կմտնեմ MongoDB մեջ, հետո կմտնեմ bin-ի մեջ։ Հիմա ես bin papkayi մեջ եմ, չէ՞։ Հիմա ես ստեղ պետք է կարող եմ աշխատացնել MongoDB-ն, ու նրան աշխատացնում ենք հետեւյալ ձևով։ Գրում ենք MongoD, MongoD,
Բայց, մինչև աշխատացնելը, ես պետք է Mongo-ին ասեմ, ի որտեղ ինքը պետք է տեղադրի ինֆորմացիան, ֆայլերը։ Այսինքն, ին ֆայլ համակարգում, որպես որտեղ ինքը պետք է ինֆորմացիան պահի։ Դենց որ եկեք sense անենք, եկեք որևէ տեղ ձեր համակարգի վրա, ես միանգամից ստեղ կանեմ ժամանակավոր, ստեղծում եք մի հատ papka, կոչում ենք նրան data, եւ data-ի մեջ ստեղծում ենք մի հատ ուրիշ papka, որին կոչում ենք db։ Այսպես, okay։ Հիմա նայեք ինչ ենք անում։ Ստեղ մենք ասում ենք slash db path, այսինքն database-ի path-ը, դեպի այս db papkan, այսինքն մի հատ հետ ենք գնում, հետո մտնում ենք data, հետո մտնում ենք db։ Ուրեմն աշխատացնում ենք։ Okay, հիմա ոնց որ MongoDB-ն աշխատում է։ Հիմա ինչպես նրան հետ շփվել։ Ուրեմն կա մի հատ command line interface, դենց որ եկեք բացենք մի հատ նոր պատոհան, այդ պատոհանը էլի պետք է լինի bin papkai մեջ եւ աշխատացնում ենք /mongo։ Okay, հիմա մենք կարող ենք շփվենք եւ հրամաններ ուղարկենք դեպի MongoDB։ Առաջին հերթին մենք պետք է մի հատ database, դենց որ եկեք ստեղծենք։ Գրում ենք use օգտագործիր եւ ինչ որ database-ի անուն, օրինակ example, օրինակ։ Okay, հիմա ինքը տեսավ, որ այդ database-ի անունով չկա, ուղղակի ստեղծեց այդ database-ը եւ հիմա մենք ոնց որ աշխատում ենք այդ database-ի մեջ։ Հիմա եկեք ստեղծենք մի հատ ցուցակ, մի հատ collection իր մեջ։ Դենց որ անում ենք db.create collection, եթե տեսնում եք ոնց որ JavaScript ենք գրում, իրականում հենց JavaScript է, եւ տալիս ենք ուրեմն text ճակատների մեջ անունը database-ի։ Եկեք դնենք posts։ Okay, հիմա մենք ունենք ցուցակ, որի անունը posts է։ Հիմա եկեք այդ ցուցակի մեջ ինֆորմացիա դնենք։ Դրա համար ես ուրեմն նախապես ստեղծել եմ մի քիչ ինֆորմացիա, post-երի, հա, post-երի ինֆորմացիա։ Այս ամբողջ JSON-ը նկարագրում է մի հատ post շունիկների եւ կատուների մասին, ասենք թե կա հղում դեպի ինչ որ նկար, պատկերացրեք Facebook-ը, հա, ասենք կա ինչ որ վերնագիր կամ ինչ որ text, հա, հետո կա տակը ինչ որ նկար, հետո տակը մարդիկ միգուցե like-ել են կամ սրտիկ են ուղարկել կամ եւ այլն, responses, դա դա է։ Եվ կարող են տակը իհարկե ինչ որ ռեակցիաներ գրեն, հա, այս ինչ լավ post է եւ այլն, այդե comment-ներն են, հեսա։ Այսինքն սա մի օրինակ է այդ տիպի post-ին։ Հենց որ եկեք սա copy անենք, copy եւ գանք ստեղ եւ ուրեմն եկեք դնենք այս collection-ի մեջ, հենց որ db.posts.insert1, insert 1, որովհետեւ մի հատ բան ենք հիմա, մի հատ JSON ենք դնում իր մեջ։ Կա նաև insert many, եթե ուզում ենք մեկից ավել ամիջապես միանգամից լցնենք database-ի մեջ։ Դենց որ paste ենք դա անում, փակում ենք մեր function-ը, աշխատացնում ենք նրան եւ okay, հիմա այդ post-ը մտավ բազայի մեջ։ Եկեք այս post-ն էլ դնենք, այս մեկը տորտիկների մասին է։ Աստեղ ինչ որ կարծեմ ոնց է, այս բազարը գնում, այս մեկը ասում է, չէ, տորտերը չեն համով, այլ պաղպաղակն է համով եւ այլն, կապ չունի։ Դենց որ սա ենք կոպի անում եւ տեղադրում ենք բազայի մեջ, նենց որ db.posts.insert1 paste, փակում ենք փակագիծը։ Okay, հիմա մենք ունենք այդ երկու post-երը մեր բազայում։ Հիմա եկեք բազայից քաղենք այդ ինֆորմացիան։ Ինչպես քաղենք, դե կանենք db.posts.find գտիր, ու եկեք ուղղակի կանչենք այդ find-ը։ Այսինքն գտիր եւ քանի որ ոչ մի ինֆորմացիա չենք pass տալիս, ինքը կգտնի ամեն ինչ։ Խնդրեմ, սա ամեն ինչն է, հենց որ սա լիքը ինֆորմացիա է, որ մենք տեղադրել ենք իր մեջ, այս ոնց որ այս մասը առաջին document-ն է, այս մասը երկրորդ document-ն է։ Մի բան ուշադրություն դարձրեք, որ Mongo-ն բացի ամեն ինչից, նաև ամեն document-ին, ամեն JSON-ին ավելացել է մի հատ underscore ID։ Underscore ID-ն դա բանալին է, որը MongoDB-ն օգտագործում է։ Բանալին Mongo-ն է ստեղծում, մենք չենք ստեղծում։ Ուղղակի երբ որ JSON-ը ավելացնում եք իր մեջ, ինքը ավտոմատիկ underscore ID-ն ստեղծում է եւ դնում է JSON-ի մեջ եւ տենց պահում է։ Տենց որ ապագայում կարող ենք եւ այս ID-ով գտնենք եւ քաղենք այս ինֆորմացիան եւ նաեւ կարող ենք հարցեր տանք Mongo-ին։ Օրինակ, կարող ենք անենք db.posts.find գտիր ինձ բոլոր post-երը, որոնք ինչ հարց տանք։ Օրինակ, եկեք գտնենք բոլոր post-երը, որոնք որ ունեն cute tag-ը կամ doggy's tag-ը, հա, ոնց դա անենք։ Ուրեմն դա ստեղ կանենք, ուրեմն այս object-ի մեջ կփոխանցենք tags եւ կասենք doggies։
Խնդրեմ, հա, վերադարձրեց այ ուրեշ այ սա, հա, որը առաջին post-նա puppies or kittens blah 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 blah, որը ունի հեսա doggies, այս tag-ը, տեսնում եք, doggies։ Հիմա եկեք ավելի բարդ հարցեր տանք Mongo-ին, օրինակ ասենք կամ հասկացողություն, մեզ պետք է or, չէ՞։ Ուրեմն եկեք գանք ստեղ, ուրեմն սրանք տարբեր օպերատորներն են, եթե մենք ուզում ենք համեմատենք, GT greater than ավելի մեծ է քան ստ, LTE ավելի քիչ է քան ստ հավասար, less than or equal to, եւ նաեւ կան logical operators, օրինակ and, not, or եւ այլն։ Մեզ պետք է այս մեկը, այս or-ը, որի վրա կարող ենք սխմենք եւ տեսնենք օրինակներ, օրինակ ստեղ ինչպես են օգտագործվում։ Նենց որ եկեք տեսնենք ոնց կարող ենք կոնկրետ այս ինֆորմացիայի համար հարց տանք։ Եկեք գտնենք բոլոր post-երը, որոնք որ գրել են կամ Dubin, կամ էլ Jay Benson-ը, հա, ոնց դա կարող ենք անենք։ Ուրեմն գրում ենք db.post.find, դուր ինձ բոլոր post-երը, or, dollar or, որը հղում է դեպի զանգվածին, որտեղ կլինեն, նո, այս բaragayum երկու հատ object, չէ՞։ Այս object-ը կստուգի, որ author-ը, որ գրողը Jay Benson, որ author-ը Dubin է, երոպա, որ author-ը Dubin է, մի փոփ, այս էլ կստուգի, որ author-ը, որ գրողը Jay Benson-ն է, Jay Benson-ն, հսա, ահա, այսինքն կամ սա, կամ սա, okay, ահա, խնդրեմ, վերադարձրեց երկու բան, չէ՞, վերադարձրեց այս մեկը, որովհետև այս մեկը գրել է ուրեմն Jay Benson-ը, չէ՞, եթե չեմ սխալվում, ահա, Jay Benson, հեսա, եւ այս մեկը, որովհետև դա գրել է, ով է, ուրա, date, Dubin, հեսա, author Dubin, տեսնում եք, այսինքն մենք կարող ենք կամ եւ dollar and el ընդեղ կար, կարող ենք համեմատենք ինֆորմացիան իրար հետ, եւ ամենակարևորը այն է, որ մենք կարող ենք հարցեր տանք ոչ միայն ինֆորմացիա, որը առաջին մակարդակի վրա է object-ի, այլ նույնիսկ ավելի խորը ինֆորմացիայի մասին, օրինակ ինֆորմացիան, որը ներքին object-ի, ներքին object-ի, ներքին object-ի արժեքն է, պատկերացրեք, չէ՞, շատ հավես բան է, եւ երևի նկատում եք, որ MongoDB-ն օգտագործելը բավականին հեշտ է։ Եկեք տեսնենք ինչպես կարելի է Mongo-ին օգտագործել Node.js-ից։ Այս ու առաջին հերթին գրում ենք npm install mongodb։ Դա կքաշի այն module-ը, որի միջոցով մենք կշփվենք Mongo-ի հետ։ Ուրեմն եկեք տեսնենք այս կոդը ինչ է անում։ Ստեղ անում ենք import mongo client, որը function constructor է, որին ստեղ կարող ենք կանչենք, փոխանցենք հասցեն MongoDB-ի։ Եվ դա մեզ վերադասում է մի հետ client, որի միջոցով մենք կարող ենք շփվենք Mongo-ի հետ։ Ուրեմն մենք ուզում ենք async await-ով աշխատենք, նաեւ որ async մի հատ ֆունկցիա եմ ստեղծում, որին ամիջապես կանչում եմ, եւ ինքը գալիս է մտնում աստեղ, հիմա աստեղ անում ենք client.connect, այսինքն մենք կապ ենք հաստատում բազայի հետ։ Await, որովհետեւ asynchron գործողություն է։ Հիմա ուշադրություն դարձրեք ստեղ։ Clean up-ը նշանակում է մաքրել։ Ուրեմն այս կապը, որ մենք հաստատել ենք Mongo-ի հետ, երբ որ մեր process-ը ավարտվում է, երբ որ մեր Node.js process-ը քանդվում է, անջատվում է, երբ որ մենք նրան control C-ով օրինակ անջատում ենք, այդ ժամանակ մենք ուզում ենք, որ այդ կապը ինքը անջատի, okay, նենց որ ինչ ենք անում, մենք ավելացնում ենք process-ին մի հատ event handler, այսինքն մենք լսում ենք այն ժամանակ, երբ process-ը կասի, okay, всё, հեսա անջատվելու ենք, եվ այդ ժամանակ կանչում ենք clean up, որպեսի ուրեմն անջատենք այդ connection-ը, այդ կապը խզենք MongoDB-ի հետ, եւ հետո կանչում ենք process.exit, որպեսի ամեն ինչ հարթ անջատվի։ Okay? Նենց որ դա։ Հետո ուրեմն անում ենք client.db, փոխանցում ենք նրան database-ի անունը, դա այն անունն է, որը մենք օգտարացում ենք, երբ որ գրում ենք use yesimage, այդ անունն է։ Մենք դրեցինք մեր database-ի անունը example, նենց որ db example, եւ նա մեզ վերադարձում է մի հատ object։ Այդ object-ի միջոցով մենք կարող ենք շփվենք այդ database-ի հետ, okay, նենց որ այդ database-ից ասում ենք database ջան, տուր ինձ այդ collection-ը կամ այդ ցուցակը, որի անունը post-ս է, նենց որ post-երի ցուցակը տուր ինձ, ինքը տալիս է, հեսա, հիմա այս object-ի միջոցով մենք կարող ենք շփվենք այդ ցուցակի հետ, օրինակ կարող ենք ավելացնենք ինֆորմացիա այդ ցուցակի մեջ, collection.insert1, insert1, այսինքն ավելացրու մեկ հատ, ու ավելացնում ենք մեկ հատ, ինչ
Դե մի հատ object, որը ընդամենը ունի A3։ Մի քիչ անհետաքրքիր ինֆորմացիա, բայց դե կապ չունի։ Ավելացնում եմ, եւ իհարկե սա asynchronous-ն է, այնց որ անպայման անում ենք await, հա, վերածվում է խոստում։ Եթե մենք ուզում ենք փոխենք այդ object-ը, մենք անում ենք հետեւյալը. collection.update update 1, update 1-ը այսինքն մենք ընդամենը մի հատ object ենք update անելու։ Ինչի update 1, հեսա ասեմ։ Ուրեմն ստեղ մենք տալիս ենք նույն ինֆորմացիան, ինչ որ մենք կտայինք find-ին, այսինքն ասում ենք տալիս ենք այն ինֆորմացիան, որով ինքը պետք է գտնի օբջեկտներին։ Բայց միգուցե կան բազմաթիվ օբջեկտներ, որոնք որ գտնվում են այս ամեն ինչով, չէ՞։ Օրինակ ստեղ կարող եմ գրեմ, չգիտեմ, name Joe, ու կա, չգիտեմ, կլինի, չգիտեմ, 55-ը Joe մեր user-ների մեջ, եթե user collection-ով ենք աշխատում, օրինակ, չէ՞։ Այդ բայց update 1 նշանակում է ընդամենը մի հատը փոխիր, ոչ թե ամբողջը։ Եթե անենք update many, այդ ժամանակ ես կարող եմ միանգամից բոլոր օբջեկտները, որոնք որ ունեն Joe, միանգամից նրանց բոլորին փոխենք։ Այսինքն սա որոշում է ոնց գտնենք այն օբջեկտներին, այն JSON-ներին, ավելի շուտ, այն JSON document-ներին, որ մենք ուզում ենք փոխենք, սա ասում է ինչպես փոխենք։ Okay, սա ասում է set, այսինքն վերագրի B բանալին դեպի 1։ Okay. Հետո, այսինքն սա ասում է ոնց ավելացնենք ինֆորմացիա, սա ասում ենք ոնց փոխենք այդ ինֆորմացիան, սա ասում է ոնց գտնենք ինֆորմացիան, ասում ենք collection-ին, ցուցակ ջան, գտիր ինձ համար, ու ստեղ այս օբջեկտի մեջ իհարկե մենք կարող ենք ինչ-որ query գրենք, հա, ասենք տուր ինձ բոլոր այն մարդիկ, ում աննը Joe են, կամ տուր ինձ մարդիկ, որոնք որ ծնվել են այս թվականից հետո, կամ եւ այլն։ Հետո two array, ու սա մեզ կվերադարձնի ցուցակ ամբողջ արդյունքի այդ գտնելու, ու որը մենք վերագրում ենք ստեղ, հետո կարող ենք աշխատացնենք console.log, որպեսզի տպենք այդ ցուցակը console-ում, okay։ Հիմա իրականում այս ինֆորմացիան, ինչ որ դուք այստեղ տեսնում եք, դա իհարկե շատ հեշտ է, բայց մի քիչ անհետաքրքիր է։ Մենք ստեղ առանձին ունենք դա, ու ստեղ առանձին ունենք express։ Եկեք կպցնենք իրար։ Ուրեմն եկեք այս express code-ը վերցնենք եւ տեղադրենք այստեղ։ Այս ճնջենք։ Ահա, այսպես։ Հիմա եկեք նենց անենք, որ երբ որ ուրեմն կլիենտը մեզ ուղարկում է ինչ որ խնդրանք, ոչ թե ընդհանրապես վերադասնենք hello armenia, այլ վերադասնենք ինչ որ ինֆորմացիա, որը գալիս է բազայից։ Ոնց դա անենք։ Եկեք նախ եւ առաջ այս ֆունկցիան դարձնենք async, որպեսզի async await-ներով աշխատենք։ Հիմա ստեղ եկեք collection-ից collection.find գտնենք, դե սա await-ը իհարկե, եւ հետո անելու ենք .toArray։ Հիմա ստեղ եկեք գտնենք, ինչ գտնենք։ Եկեք գտնենք բոլոր post-երը, որը գրել է Dobin, օրինակ։ Հա, եկեք այնպես որ author Dobin, ես կոպիա ենք անում, դնում ենք այստեղ, այսպես։ Okay, սա մեզ կվերադարձնի այդ զանգվածը, const post by Dobin, եւ ստեղ ուրեմն հետ կվերադարձնենք այդ JSON-ը, posts by Dobin, okay։ Ուրեմն եկեք սա աշխատացնենք։ Okay։ Հիմա բացում ենք browser-ին, գնում ենք localhost 3000 եւ խնդրեմ, մենք ստանում ենք այդ ինֆորմացիան, dobi ինֆորմացիան։ Այսինքն ինչ է ստացվում, որ client-ը, browser-ը ուղարկում է http get խնդրանք դեպի server, դեպի մեր node server-ը, մեր express server-ը գտնում է սա եւ կանչում է մեր համապատասխան ֆունկցիային։ Մեր ֆունկցիան իր ներքից կանչում է database-ին, որպեսզի ինչ որ ինֆորմացիա ստանա, կապ չունի ինչ, ես բարգայեմ dobi post-երը, բայց դե ինչ ուզենք կարող ենք անենք։ Ստանում է ինչ որ ինֆորմացիա եւ հետ է ուղարկում client-ին։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք մեր express ծրագրից այն router-ը, որ մենք ունենք, որ մենք ստանում ենք ինչ որ խնդրանք client-ից, այդ կոդի մեջ մենք կարող ենք շփվենք database-ին, մենք կարող ենք փոխենք database-ը, մենք կարող ենք արթանք database-ից, մենք կարող ենք նոր ինֆորմացիա ավելացնենք database-ի մեջ։ Այդ ամենը կարող ենք անենք մեր express ծրագրի մեջից, որովհետև այս collection-ը, այս database-ը, այս Mongo-ն հասանելի է այս client-ի միջոցով, որը հասանելի է այս module-ի միջոցով։ Okay. Այդքան բան։ Document database-ները նրանով են շատ լավ, որ նախ եւ առաջ իհարկե կարելի է բարդ եւ կոմպլեքս եւ խորը արժեքներ տեղադրել իրենց մեջ, նրանք նաեւ կարող են մեծ քանակով ինֆորմացիա պահեն։ Այսինքն, երբ որ ինֆորմացիան մի համակարգչի մեջ արդեն լցվում է, կարելի է այդ ամբողջ ցուցակը, այդ collection-ների այդ արժեքները բաշխել բազմաթիվ համակարգչերի վրա, այսինքն ստանալ horizontal
scaling. STP database-ները, օրինակ MongoDB-ն, սկիմա չունեն։ Սկիմա, այսինքն, օրենքներ չկան, թե JSON-ի ստրուկտուրան ոնց պետք է լինի։ Ցանկացած JSON object կամ JSON ստրուկտուրա կարելի է վերցնել եւ գցել ուրեմն collection-ի մեջ։ Okay, ինքը եպեք չի ասի, մի ոպե, այս JSON ստրուկտուրան, չգիտեմ, name բանալին մեջը չունի։ Կապ չունի, ինչ ուզեն կարող են գցենք մեջը։ Հենց որ ու երևի նկատել եք, ինքը շատ հեշտ է օգտագործել։ Բայց, ֆանտինիանում է, որ STP database-ը հիմնականում իդեալական չեն, եթե դուք ուզում եք տարբեր data, տարբեր ինֆորմացիա կպցնենք իրար։ Ինչ նկատի ունեմ։ Դե եթե այդ ինֆորմացիան, որ դուք ուզում եք կպցնեք իրար, արդեն մի object-ի մեջ, հա, մի JSON-ի մեջ, հա, դա խնդիր չի։ Բայց, եթե դուք ունեք ինֆորմացիա մի collection-ի մեջ, մի ցուցակի մեջ, եւ ինֆորմացիա ուրիշ ցուցակի մեջ, եւ ուզում եք այդ ինֆորմացիաները կպցնեք իրար եւ ինչ-որ բան հաշվարկել, այդ տիպի operation-ների համար, այդ տիպի գործողությունների համար document database-ները իդեալական չեն։ Բայց, եթե հերիքա, որ ունեք ցուցակներ, որոնք որտեղ որ կարող են լինեն բարդ complex JSON object-ներ, այդ տիպի դեպքերի համար document database-ները շատ լավ են։ Հույսով եմ, այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք առաջում։